որ պարտադիր առողջապահության ապահովության փաթեթը մոտավորապես 160 ավելի քան 160 000 դրամ տարեկան գումար է կազմում ըստ նախագծի եւ միջին աշխատավարձ ստացող աշխատողը փաստացի ստացնում է ամսական պետք է 10,000 դրամ վճարի եւ քանի որ դուք նախորդ ասուլիսի ժամանակ այդ թեմայով նշել էիք որ նախ պետք է գնան պոլիկլինիկաներ հետո այնտեղից ուղի գրվեն հիվանդանոցներ դա չի ստացվում որ պոլիկլինիկաները դառնում են արդեն վճարովի ոչ չի դառնում եւ ապահովագրական փաթեթը իր մեջ ներառում է ոչ միայն թարմացված ուրեմն առաջնային օղակի պոլիկլինիկաների եւ ամբուլատորիաների ծառայություններ ես կրկնում եմ թարմացված որովհետեւ ներկայումս այնինչ մենք ունենք թե դեղորայքային փաթեթը թե նաեւ ծառայությունների բավականաչափ ընդլայնվելու է բացի դրանից դրա մեջ ներառում են հիվանդանոցային թանկարժեք վիրահատություններ բուժական ուրեմն տարբեր միջամտություններ եւ ես մի քանի անգամ նշել եմ հիմա էլ շեշտադրում եմ միանշանակ պետությունը միջին աշխատավարձ ցից ցածր ստացող քաղաքացիների համար ունենալու է ճկուն եւ շատ կարեւոր օժանդակ ծրագրեր սուբսիդավորման տեսեք ամսական 10,000 դրամ կամ ինչ որ սահմանվի օրենքով ի վերջո նախագծի ընդունման պարագայում վճարման պարագայում քաղաքացին երբ որ կունենա օրինակ սրտի բաց վիրահատության կարիք որը արժի 4.5-5 միլիոն դրամ որևէ բան չի վճարի այդ ժամանակ։ Այսօր մենք ունենք բազմաթիվ դիմումներ, որ երբ որ երիտասարդ 35-40 տարեկան մարդիկ ուրեմն ընկել են հիվանդանոց, պիտի վճարեն 4-5 միլիոն դրամ եւ իսկապես շատ մեծ դժվարությունների առաջ են կանգնած։ Երբ որ հետադարձ նայում ես, որ ամսական մի փոքր գումար վճարելով դու քեզ զերծ ես պահում նման աղետալի ծախսերից, սա է լուծում առողջապահական համակարգերի մեր երկիրը տեսեք այս ուրեմն ռեֆորմի առումով կարող ենք ասել նաև ինչ որ առումով կորցրած ժամանակ ունի այսինքն տարիներ ի վեր պետք է ընդունված լիներ այս ապահովագրական համակարգը չէ ուղեգրելու քաղաքացին այսինքն պոլիտիկայի բժիշկն է որոշելու անհրաժեշտություն կա որ այդ փաթեթով գնա հիվանդանոց թե չկա անհրաժեշտություն Այսօր էլ է այդպես, տեսեք, պետական պատվերի շրջանակներում, եթե դեպքը անհետաձգելի բժշկական օգնություն չէ, այո, պլանային բժշկական միջամտությունը պետք է իրականացվի պոլիկլինիկայի թերապևտի ուղեգրման հիմքով։ Եվ սա ուրեմն ոսկեգույն կանոն է նաև այլ երկրներում ընդունված պրակտիկա է, որովհետև մենք հասկանում ենք, որ մարդը պիտի ունենա ճիշտ ուղի բժշկական օգնության ստացման որքանով է ազնիվ եւ պետական բարձր պաշտոնյաները բուժվելու են անվճար իսկ պատերազմի վիրավորված ծառայողները գումարի խնդիր ունեն եւ իրենց առողջական խնդիրները չեն կարող լուծել նախ կարծում եմ ձեր վերջին հարցը մի փոքր մանիպուլատիվ էր եւ մեր 44-օրյա պատերազմի բոլոր մասնակիցները եւ ոչ միայն այլ մարտական գործողությունների ընթացքում վիրավորում ստացած բոլոր քաղաքացիները ստացել են ամբողջական բուժօգնություն Հայաստանում եւ եթե կարիք է եղել նաեւ արտասահմանում բուժօգնությունը պետությունը եւս իր վրա է վերցրել այո ես կարծում եմ որ երկրի ուրեմն առաջին դեմքերը օրենքով սահմանված կարգով եւ Հայաստան ժամանած բարձրաստիճան հյուրերը պետք է ունենան մինիմալ բժշկական օգնության կարիք, դա անվտանգային եւ շատ կարեւոր երաշխիք է։